սա սիրելիս, որտեղ քեզ փնտրեմ։ Թևերս բացած դեպի քեզ ճախրեմ։ Թոթափեմ փոշին սիրո կարոտի, փոթորկուն սիրուս օվկյանին հասնեմ։ Հոգու դռից ինչպես ներս մտնեմ։ Թաղծոտ հայացքով աչքերիդ նայեմ։ Սերս, կարոտս ինչպես քեզ պատմեմ։ Սիրտս սիրով լի, ես ինչպես բացեմ։ Արդյոք հիշում ես օրն այն գեղեցիկ, երբ հանդիպեցին մեր աչքերն իրար, ամոթխած համբույր տվեցին իրար, սեր շշնջացին մեր շուրթերն իրար։ Ահ, ինչ քնքշորեն շոյեցին իրար, առաջին անգամ մատները մեր նուրբ, հպվելուց իրար թեթև դողացին, ու կարմրեցին այդերն ամոթից։ Սիրո մեղեդու գրկում անմոռաց, մենք պարում էինք տանգոն առաջին, երջանկությունն էր թևածում օդում, ու չկար ոչ ոք, միայն ես ու դու։ Իսկ հիմա հոգիս կարոտն է խեղտում, սիրահար սրտիս թախիցն է տիրում, օրերն անցնում են տխուր ու տրտում, քո սերն է միայն իմ շնչին տիրում։ Սիրում եմ հոգիս, սիրում միայն քեզ, անունդ շուրթիս կանչում միայն քեզ, կյանքս սիրելիս ընծա միայն քեզ, իլուր աշխարհիս սերս միայն քեզ, միայն քեզնով եմ շնչում ու ապրում, երջանկությունս քո գրկում տեսնում, լուսաբացն ես դու իմ մայրամուտի, միայն քո սերն է իմ սրտում ապրում։